Պատգամավորներ, ազգային ժողովի կանոնակարգ համաձայնական օրենքի 53-րդ հոդվածի համաձայն, ազգային ժողովի պատգամավորների ընդհանուր թվի առնվազն 1/5-ը պաշտոնական գրությամբ առաջարկել է հասարակական հետաքրություն ներկայացնող Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության շփման գծում տիրող իրավիճակը և սահմանազատման խնդիրները հրատապ թեմայով քննարկումն անցկացնել փակ նիստում։ Այս առաջարկը մենք կարող ենք ընդունել պատգամավորների ընդհանուր թվի ձայների մեծամասնությամբ ընդունված որոշմամբ և ըստ այդմ քննարկության է դրվում համապատասխան որոշման նախագիծը։ Քննարկություն։ Կոմ 63, ձեռնպահ 17, որոշումն ընդունվել է։ Հարգելի պատգամավորներ, այս հարցի կապակցությամբ ունենք ևս մեկ որոշում ընդունելու անհրաժեշտություն։ Առաջարկում է հարակից զեկուցման հնարավորություն տալ նշյալ նիստում ՀՀ զինված ուժերի գլխավոր շտաբի պետի առաջին տեղակալ Կամո Քոչունցին և ՀՀ ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի հրամանատար Արման Մարալչյանին։ Քվեարկություն է տրվում համապատասխան որոշման նախագիծը։ Քվեարկություն։ Կոմ 86, դեմ և ձեռնպահ չկա, որոշումն ընդունվել է։ Խնդրեմ, պարոն այս։ Պարոն Ռուբինյան, հարակից զեկուցում նաև նշանակում է, որ հարցեր տալու ռեժիմն է, չէ՞, աշխատելու։ Այո, պարոն այս։ Եվ մեկ հարց ճշտման առումով, արտաքին գործերի նախարարին էլ էինք առաջարկել, որ ներգրավել, պատճառը զուտ աշխատանքային է, ինչ է, որտեվ բավականին հարցեր վերաբերում էին նաև իր ոլորտին։ Ամինասյան, ես ձեր նկատի ունեմ ընդդիմության առաջարկը փոխանցել եմ կառավարությանը և ըստ էության կառավարությունը հարկ է համարել նշյալ պաշտոնյաներին գործուղել ազգային ժողով այդ քննարկման համար։